Հարցս ուղղում եմ Նիկոլ Փաշինյանին։ Դուք օրերս հանդիպել եք ՄԻԵԴ նախագահ Մատիաս Գիոմարոյի հետ։ Ասում են, բովանդակային քննարկում եք ունեցել։ Համենայն դեպս այդպես արձանագրված էր հաղորդագրության մեջ։ Ինձ հետաքրքիր է, թե արդյոք դուք արդարադատության մարտիկ, օբյեկտիվության աղբյուր, իմաստնության ակունք Արմեն Դանիելյանի մասին պատմել եք ՄԻԵԴ նախագահին։ Շատ ուշագրավ պատկեր արձանագրվեց։ Ես ուզում եմ դա ձեզ ցույց տալ։ Այստեղ ՄԻԵԴ նախագահն է, իր կողքին նստած է Վահե Գրիգորյանը, ՄԻԵԴ դատավորը, որին ժամանակին Արմեն Դանիելյանը թույլ չէր տալիս խոսել։ Խոսելու իրավունք չէր տալիս։ Դուք էլ դրսում, պարոն Փաշինյան, ասում եք, որ այստեղ դատարան չկա, կա միայն դատարանի շենք եւ դատավոր չկա։ Ինձ հետաքրքիր է, պատմեցի՞ք արդյոք ՄԻԵԴ նախագահին, որ օրենքի, իրավունքի դիկտատուրայի շրջանակներում Արմեն Դանիելյանին վերաքննիչից տարել եք վճռաբեկ դատարան։ Հարց 1, հարց 2։ Ինձ հետաքրքիր է, երբ բացահայտեցիք Արմեն Դանիելյանի բացառիկությունը։ Եղոյան։ Երբ պարզեցիք, որ Դանիելյանը գանձ է, գտածո է։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ ՄԻԵԴ-ում մենք քննարկել ենք դատաիրավական համակարգի հետ կապված խնդիրներ եւ չենք քննարկել անհատներ, անձեր եւ անհատական դրվագներ։ Մենք քննարկել ենք արդարադատության ոլորտի պրոբլեմները, որոնք կան Հայաստանում, Մարդու իրավունքների եվրոպական դատարանի ինստիտուցիոնալ կարևորությունը եւ Մարդու իրավունքների եվրոպական դատարանի հետ կապված հարցեր։ Այլ հարցեր չենք քննարկել։ Պարոն Փաշինյան, իմ հարցը ռետորական էր։ Արմեն Դանիելյանը մարդ չի, Արմեն Դանիելյանը դատավոր է, որի կայացրած վճռի հիման վրա այսօր ՄԻԵԴ-ում ընդդեմ Հայաստանի Հանրապետությունում գանգատ կա։ Արմեն Դանիելյանը մարդ է, որին դուք ամենավերջին որակումներն եք տվել, հետո ձեր ֆրակցիային ստիպել եք ընտրել վճռաբեկի դատավոր, որովհետև պարտք եք ունեցել իրան։ Եվ ես սրանից մի հետևություն եմ անում. եթե օրենքները, սահմանադրությունը, բռնաբարողը ձեր իշխանության կողմից կարող է պաշտոնի առաջխաղացում ունենալ, ապա վաղը պեդոֆիլներն էլ կարող են մանկապարտեզների վարիչներ նշանակվել։ Ձեր իշխանության ժամանակ կար տենց դեպք, որ պեդոֆիլը ձեր սիրած հանրապետության թիվ 1 ներդրողն էր, թիվ 1 բարերարը, որին որ բոլոր պաշտոնական միջոցառումների բանը ամենաակտիվ մասնակիցը եւ այլն եւ այդպես շարունակ։ Ես ասում եմ այն դեպքը, որ դատարանով հիմնավորվել, ապացուցվել է եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն ինչի՞։ Այո, եւ այդպես շարունակ։ Այսինքն այդ պեդոֆիլներին բարձր պաշտոնների եւ պատվավոր տեղերի արժանացնելու դեպքեր մենք տեսել ենք ձեր իշխանության տարիներին, իսկ ընդհանուր առմամբ էլի եմ ասում, ձեր ասածը համարում եմ էժանագին սպեկուլյացիա, որովհետեւ եթե գանձերի մասին ենք խոսում, ձեզնից եւ ձեր ֆրակցիայից ավելի ուժեղ գանձ չկա, եւ հետեւաբար մենք մեր երազանքի գանձերը գտել ենք, եթե գանձ եք, հա՞։ Գրքերն էլ, եթե գանձ եք փնտրում, հայելու մեջ նայեք ձեզ, ձեզնից ավելի արժեքավոր գանձ մեզ համար պարզապես գոյություն չունի։ Եվ մենք դրա համար ձեզ այտենց փայփայում ենք, որպեսզի ձեր փայլը անընդհատ շողշողա հայրենի խորհրդարանում եւ հայրենի քաղաքական կյանքում, որովհետեւ դա իսկապես շատ օգտակար է հատկապես կառավարող մեծամասնության համար։ Շնորհակալ եմ։